Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության հայտարարությունը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարությունը բացարձակ անընդունելի համարելով հայկական կողմի մարտական տեխնիկայի շարժի վերաբերյալ տեսանյութերի տարածումը վճռականորեն կոչ է անում ձեռնպահ մնալ նման գործողություններից։ Անհրաժեշտ է հստակ գիտակցել, որ համացանցը մանրակրկիտ կերպով դիտարկվում է հակառակորդի կողմից և ցանկացած նման տեսանյութ մարտական տեխնիկան վերածում է թիրախի ադրբեջանական զինուժի համար։